Ինչու և ում պատճառով է ժողովուրդը դժգոհ վարչապետից, բացահայտեց Վանեցյանը։ Երեք ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը խմբագիրների հետ իր աննախադեպ հանդիպման ժամանակ դարակազմի արտահայտություններ կատարեց։ Առաջին՝ խոսեց սպայի պատվի մասին։ Հայտարարեց, որ ժողովուրդը դժգոհ է վարչապետից, որ ինքը վարչապետից ստացել է հանձնարարականներ նախկինների մասնավորապես Հրայր Թովմասյանի վերաբերյալ, բայց չի կատարել և այդ պատճառով է հրաժարական տվել, որ չի կարելի երկիրը բաժանել սևերի և սպիտակների, որ հանդիպում է ունեցել Սերժի Փեսա Միքայել Մինասյանի հետ, վարչապետի հանձնարարությամբ, որ Ռոբերտ Քոչարյանը ապօրինի է գտնվում կալանքի տակ, որ ինքը մտնում է քաղաքականություն, ցմփ, կասեր մեր վարչապետը, հիմա հերթով։ Առաջինը. Սպայի պատիվ հասկացությունը դա ոչ թե իրավաբանական, այլ արժեհամակարգային կատեգորիա է։ Այն իր մեջ պարունակում է մինիմում 3 պարտադիր պայման. արժանապատվություն, շնորհակալության զգացում, երթմանը հավատարմություն։ Կարծում եմ ԱԱՑ աշխատակից Արթուր Վանեցյանի կողմից հեղափոխության օրերին հեղափոխականներին տեղեկատվություն տալը, դրա դիմաց հետագայում պաշտոն ստանալը, այնուհետև նույն կարգով արդեն ԱԱՑ տնօրենի կարգավիճակով հակահեղափոխականներին առերևույթ տեղեկություններ տալը, իր անմիջական ղեկավարի ցուցումները չկատարելը, ԱԱՑ պետի պաշտոնում քաղաքական հայտարարություններ անելը, իր ֆունկցիոնալ պարտականությունները ի վնաս ժողովրդին չկատարելը, ոչ միայն աղերս չունի սպայի պատվի, արժանապատվության, երթման հավատարմության և շնորհակալ լինելու ունակության հետ, այլ կոչվում է կրկնակի դավաճանություն և ստեղծվում է հիմնավոր կասկած, որ հուդան նստած է Արթուր Վանեցյանի գեներում։ Երկրորդ. Ժողովուրդը իրոք դժգոհ է վարչապետից, որովհետև Արթար դատարանի առջև կանգնած չեն նախկին հանցագործները, որ երկրից թալանվածը վերադարձված չէ։ Նույնիսկ խոսակցություններ են գնում, որ վարչապետ այդ առումով ունի պայմանավորվածություններ նախկինների հետ և հեղափոխությունը դա թատրոն էր։ Արթուր Վանեցյանը փաստացի հերքեց այս վարկածը։ Ըստ նրա հայտարարության պարզվեց, որ վարչապետը չունի ոչ մի պայմանավորվածություն նախկինների հետ։ Ավելին տվել է հստակ կարգադրություններ հանցագործներին պատժելու և թալանը վերադարձնելու ուղղությամբ, բայց ԱԱՑ տնօրեն Վանեցյանը չի ասել «Եստ» և չի կատարել այդ կարգադրությունները, որի համար էլ պաշտոնանք է արվել։ Անկեղծ ասած, այդքանից հետո ես եմ դժգոհ վարչապետից, որ Արթուր Վանեցյանի տեսակը դեռ ազատության մեջ է և դեռևս կրում է գեներալական ուսադիրներ։ Երրորդ. Երկրում չկա սև և սպիտակ, կա ժողովուրդ և թշնամի օկուպանտներ, և ով կսատարի թշնամուն, նա կլինի հայրենիքի դավաճան։ Գոնե այսքանը պետք է պարզ լիներ Արթուր Վանեցյանին։ Չորրորդ. Կարծում եմ Արթուր Վանեցյանը եկել այն եզրահանգման, որ Քոչարյանը ապօրինի է կալանքի տակ, իր և Միքայել Մինասյանի հանդիպումից հետո, որտեղ գնացել էր վարչապետի հանձնարարությամբ, բայց դուրս է եկել որպես հավատացյալ հակահեղափոխական, հավանաբար չի դիմացել Միքայել Մինասյանի հմայիչ ճպիտին և աստղաբաշխական կարողությանը։ Հինգերորդ. Ինչ վերաբերվում է Արթուր Վանեցյանի քաղաքականություն մտնելուն, ապա կասեմ հետևյալը. Քաղաքականությունը անբարոյականություն է, բայց դրանով նույնպես պետք է զբաղվեն բարոյական մարդիկ։ Այս համատեքստում կարծում եմ Արթուր Վանեցյանը քաղաքականության մեջ նույնպես անելիք չունի և ուղղակի պետք է Աշոտյան լինի, քանի դեռ ուշ չէ, Արտակ Գալստյան։ Այս մասին իր Facebook-յան էջում գրում է Արտակ Գալստյանը։ Ռուսական ԿԳԲ-ն և նրա ռուսահայ ներկայացուցիչները կֆինանսավորեն Արթուր Վանեցյանի հիմնադրամը։ Հանրային շրջանակներում ակտիվորեն քննարկվում է Արթուր Վանեցյանի վերջին ասուլիսը և դրանում հնչեցված տեղեկատվությունը։ Քննարկվող ամենաակնառու դրվագներից մեկը Վանեցյանի այն հայտարարությունն էր, որ ինքը ստեղծել է հիմնադրամ, որը ֆինանսավորելու է քաղհաստարակության ակտիվիստներին և լրատվամիջոցներին, ինչպես նաև տրամադրվելու է անվճար հարթակ, ասուլիսների և աշխատանքների կազմակերպման համար։ Ասում են, որ վերջին ամիսներին Արթուր Վանեցյանի ռուսաստանյան շրջագայությունները և դրանց պատկերավոր ներկայացումները համացանցում պայմանավորվածությունների շրջանակներում են։ Համաձայն շրջանառվող լուրերի Հայաստանի անվտանգության դաշնային ծառայությունը փորձելու է Արթուր Վանեցյանին մտցնել Հայաստանի քաղաքական դաշտ, նրա շուրջը միավորելով ընդդիմադիր մյուս ուժերին, այդ թվում ՀՀԿ-ին և ԲՀԿ-ին։ Ասում են նաև, որ Ռուսաստանի ԿԳԲ-ի, ՖՍԲ-ի հանձնարարականով Վանեցյանի հիմնադրամի և այլ ծախսերը կհոգան ռուսաստանաբնակ և հայաստանաբնակ ռուսական կապիտալը ներկայացնող գործարարները, ինչպես նաև ոչ պաշտոնական քրեական հեղինակությունները, որոնք գործունեություն են ծավալում Ռուսաստանի տարածքում։ Այս մասին գրում է Մամուլեյեմը։ Մարտահրավեր հանրության ու քաղաքական դասի համար։
Իլհամ Ալիևը Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուի հետ հանդիպմանը խոսելով այն մասին, թե ԵԽԽՎ-ն թիրախավորում է Ադրբեջանին, անդրադարձել է Ռոբերտ Քոչարյանի կալանքին։ Ալիևն ասել է, որ Ադրբեջանին դատապարտում են քաղբանտարկյալների քաղաքական հետապնդումների համար, մինչդեռ կան այլ երկրներ, որտեղ քաղբանտարկյալներ կան, իսկ ԵԽԽՎ-ն լռում է։ Ալիևն այդպիսի երկրի օրինակ է բերել Հայաստանը, ասելով, թե Ռոբերտ Քոչարյանին ձերբակալել են քաղաքական անությամբ զբաղվելու համար։ Ռոբերտ Քոչարյանն իհարկե հակառակ կարծիքի է, քանի որ նա հայտարարել էր, թե ձերբակալելով իրեն, Նիկոլ Փաշինյանը ստիպեց վերադառնալ քաղաքականություն։ Բայց Ալիևին Ռոբերտ Քոչարյանի կարծիքն անշուշտ չի հետաքրքրում։ Մինչդեռ Ալիևի կարծիքը երկրորդ նախագահին թերևս չի կարող չհետաքրքրել, հաշվի առնելով այն, որ նա իր նոր քաղաքական պլատֆորմը կառուցում է նաև իր հերոսականության և Արցախը հանձնելու մեղադրանքի վրա։ Այդ պլատֆորմի պայմաններ Ռոբերտ Քոչարյանի համար պետք է որ տհաճանակնկալ լինի այն, որ Ադրբեջանի նախագահը նրան հայտարարում է քաղբանտարկյալ, և Հայաստանի երկրորդ նախագահի ներկայիս կարգավիճակն ու խնդիրներն օգտագործում իր խնդիրները լուծելու, այդ թվում Հայաստանի դեմ խաղարկելու համար։ Հայտն իհարկե ունի երկու ծայր, և Ռոբերտ Քոչարյանն էլ իր հերթին կարող է մատնանշել այն, որ իր հանդեպ գործընթացը Հայաստանի հակառակորդները օգտագործում են Հայաստանի դեմ, բայց ամբողջ հարցն այն է, որ կա որոշակի հանրային մթնոլորտ, որը հնարավոր չէ հաշվի չառնել, իսկ այդ մթնոլորտում Ռոբերտ Քոչարյանին քաղբանտարկյալ գնահատելով, Ալիևը ինքնաբերաբար նրա դեմ առաջ է բերում հանրային տրամադրության նոր ալիք։ Այդպես Ալիևը լուծում է երկու խնդիր. նախ փորձում է պաշտպանվել ԵԽԽՎ-ից, որի ձմեռային նստաշրջանում քննարկվեց քաղբանտարկյալների հարցն ու ընդունվեց այդ առնչությամբ Ադրբեջանի վերաբերյալ բանաձևը։ Մյուս կողմից Ալիևը կամա թե ակամա իր հայտարարությամբ փորձում է ազդել Հայաստանի ներքին մթնոլորտի վրա, և այստեղ իհարկե մտորելու բան ունեն թե Ռոբերտ Քոչարյանը, թե հանրությունը, որովհետև հանրությունն էլ պետք է ձեռն պահ մնա Ռոբերտ Քոչարյանի հանդեպ ունեցած հարցերում Ալիևի հայտարարություններն օգտագործելուց կամ դրանց վրա հիմնվելուց։ Այդ հանգամանքն ընդհանուր առմամբ մարտահրավեր է հայաստանյան հանրության ու քաղաքական դասի համար, ներքին հարցերի ամենասուր բանավեճերի պարագայում անգամ թույլ չտալ մթնոլորտ, որը դու ինձ ինչ հնարավորություն կստեղծի արտաքին որևէ սուբյեկտի որևէ հայտարարությամբ ազդել Հայաստանի ներքին տրամադրությունների վրա։ Հայաստանի հանրության Ցանո առավելևս քաղաքական դասին առայժմ դա չի հաջողվում։ Թեև քաղաքական դասի առումով այստեղ ոչ միայն չհաջողելու հարցն է, այլ նաև հարցը, թե արդյոք այդ դասը ուզում է լուծել այդ խնդիրը, թե այն դիտարկում է ոսկ է բերգետակ։ Այս մասին գրում է Լրագիր ԵՄ-ը։ Արթուր Վանեցյանի և Իլհամ Ալիևի նվերը Ամբաստանյալ Քոչարյանին։ Ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում գտնվող մարտի 1-ի գործով գլխավոր ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը մեկ օրվա ընթացքում աջակցության տեսքով երկու նշանակալի ուղերձ ստացավ Հայաստանից և Ադրբեջանից։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը համոզված է, որ Ռոբերտ Քոչարյանը քաղբանտարկյալ է, իսկ Սերժ Սարգսյանի դեմ հարուցված քրեական գործը ևս քաղաքական դրդապատճառներ ունի։ Այս մասին Ադրբեջանի նախագահը հայտարարել է Բաքվում Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հետ բանակցությունների ընթացքում։ Հայաստանի նախկին նախագահը արդեն ավելի քան 1 տարի է, ինչ կալանքի տակ է։ Նա ձերբակալվեց ակտիվ քաղաքական գործունեությամբ զբաղվելու մտադրության վերաբերյալ հայտարարությունից հետո։ Քննություն է իրականացվում նաև այն նախագահի հանդեպ, որը Հայաստանը ղեկավարում էր ընդամենը 2 տարի առաջ։ Նրա դեմ քրեական գործ է հարուցվել և ըստ մամուլի հրապարակումների նախկին նախագահի դեմ հարուցված այդ գործն արդեն իսկ փոխանցվել է դատարան։ Այդ բոլոր գործողությունների պատճառն այն է, որ նախկին նախագահները քննադատության են ենթարկել գործող իշխանություններին, դիմելով Թուրքիայի արտաքին գործերի նախարարին, նշել է Ալիևը։ Ինչ է ստացվում մարտի 1-ի սպանդի ժամանակ ՀՀ նախագահի աթոռը զբաղեցրած անձը նախագահի մակարդակով այլևս քաղբանտարկյալի որակավորում ունի։ Ամիսներ շարունակ Քոչարյանի փաստաբանների թիմը ջանք ու եռանդ չէր խնայում իրենց վստահորդի վրա քաղբանտարկյալի շտամ խփելու համար։ Այս իրավիճակում ավելի լավ նվեր, որը Քոչարյանը ստացավ Ալիևից, ուղղակի դժվար է պատկերացնել։
Բայց սա միակ նվերը չէր, որ 24 ժամվա ընթացքում ստացավ Ամբաստանյալ Քոչարյանը։ ԱԱՀ նախկին պետ Արթուր Վանեցյանը 3 թերթերի մի քանի խմբագիրների հետ հանդիպմանը հայտարարել է, որ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը կալանավորումը սխալ է ընտրված։ Ինչ վերաբերում է Քոչարյանին, այս հայտարարությունից հետո ես գիտեմ, լինելու են շատ տարբեր մեկնաբանություններ, բայց ես ուզում եմ նշել, որ Քոչարյանի խափանման միջոց կալանավորումը ընտրված է սխալ, ու նա երբևիցե որևէ իր քայլով չի ցույց տվել, որ խուսափում է քննությունից։ Կարծում եմ, ճիշտ կլիներ խափանման միջոցը վերանայվեր, դա կնպաստեր լարվածության թուլացմանը որոշ շրջանակներում ու կնպաստեր գործի բացահայտմանը։ Իսկ մենք բոլորս ուզում ենք, որ մարտի 1-ի գործը բացահայտվի, ասել է ԱԱՀ-ի նախկին տնօրենը։